Երևանի քաղաքապետարանը անցած տարի կամուրջի բարեկարգման համար մոտ 70 միլիոն դրամ հատկացել։ Այսինքն 75 միլիոն փող են ծախսել ու ցեզ ամորակ շինարականը եւ Տիգրան Ավինյանը Հորեն Գրիգորյանին ասելա շնորհակալություն լավ աշխատանքի համար։ Շնորհակալ եմ պարոն Գրիգորյան եւ շնորհակալ եմ այս դեպքում շատ լավ կատարած աշխատանքի համար։ Սա Տիգրան Ավինյանը համարում է որպես լավ աշխատանք։ Ամբողջական աշխատանքները, լուսավորությունը չհաշված, լուսավորությունը առանձին։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Տրիապերտիկ համար Եսուս։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Տրիապերտիկ համար Եսուս։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Տրիապերտիկ համար Եսուս։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Տրիապերտիկ համար Եսուս։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Ասեք, բալեյ։ Հոսանք են քաշել նման կերպ։ Սա պատմամշակութային կամուրջա եւ այս վիճակում գտնվում է նոր բարեկարգումը, նոր լուսավորությունով։ Այս հենց են լուսավորություն քաշում։ Ասեք, բալեյ։ Սա նոր բարեկարգված, քաշ կծրած բարեկարգում է, տեսեք։ Այս է պրովուլկեքով կապած, հշրված, ուրեմն հաղթանակ ամուրջի բարեկարգման աշխատանքների մեջ նախագծում առկա էր այս քարի նորոգումը, այս կոտրված հատվածի։ Տեսեք ժողովուրդ, Հայաստանը ամբողջովին բազալտի երկիր է, քարի երկիր է, եւ այս կամուրջը կառուցված է ամբողջովին բազալտ քարից, եւ նախագծում առկա է այս քարի նորոգումը, փոխարինում այս հատվածը, բայց ցենց բերել են ձեռի տակ ինչ քար է ընկել, բերել դրել են սպիտակ գույնի, այսինքն նույնիսկ ալարել են, որ բազալտի քար մի կտոր կտրեն, բերեն դնեն, բայց էս են դել, ու Երևանի քաղաքապետարանը նման կերպ այս աշխատանքները ընդունել են։ Սա փաստում է նրա մասին, որ Երևանի քաղաքապետարանու ոչ ոք նախագիծ կարդալ չգիտի։ Ու Տիգրան Ավինյանը ասում է շնորհակալություն լավ աշխատանքի համար։ Ասա մայրիկ ջան, ասա ծավալ տանեմ։ Այո, դրան իշկա։